Արարատի մարզի Գինևետ գյուղի բնակիչները 3 օր առաջ անակնկալի են եկել։ Գյուղի էլեկտրիկը տնից տուն է մտել ու պարտքի ցուցակ ներկայացրել։ Պարզվում է, պարտքերն էլ ոչ թե վերջին ամիսներին կամ տարիներին են կուտակվել, այլ տասնամյակից էլ շուտ։ Էլեկտրական ցանցերը գինևետցիներից 2001 և 2 թվականներին սպառած էլեկտրաէներգիայի գումարն է պահանջում, երբ շատերի տներում նույնիսկ հաշվիչներ չկային։ Ասենք ինչ 4000 պարտք է եկել, գնացել եմ էլեկտրոցանց։ Պարզաբանում այի բրդը 2002 թվից առաջվա եմ որ խոսքի ամիսներով այել է, ասենք խոսքի ամսա վճար այել է, 2000 են որոշել կամ ասենք 1005 են որոշել։ Սաղապոս գյուղի վրա եկել է։ Պարտքի չափը տարբեր է, գյուղացիները չգիտեն ով է որոշել, թե որ ընտանիքի պարտքն ինչքան է, մեկին 4000, մյուսին 100000 դրամի պարտք է ներկայացվել։ Արի, արի, պարտք է, արի, ինչ չէ։ Մեկին 4, մեկին 44, մեկին 25, այսօր ներկայացնում եմ 45000, ես պարտք։ 16000 էլ մեր վրա կա, արևանի վրա կա գումարներ մեծ-մեծ, 40-ից, 30-ից, 20-ից, ում ոնց հասել է եկել այդ ապքերը։ Ասում ենք չենք մուծել, բացատրությունը չեն տալիս։ Դե հիմա վերեք մուծեք։ Ասում այն ժամանակ օրենք չկար անձատելու, ինձ էլ ասեց, էլեկտրիկը, ասում եկել ա, պարտք ա եղել, եկել ա, ասի ես չեմ տա։ Գյուղացիները վստահեցնում են, սպառած էլեկտրաէներգիայի համար ժամանակին վճարել են, կանոնավոր բոլոր մուծումները կատարել։ Վերջին տարիների մուծումների կտրոնները պահում են, բայց մտքներով չի էլ անցել, որ էլեկտրական ցանցերը 14 տարվա պարտքի մասին կհիշի։ Գյուղացիների խոսքով 2001-ից 2 թվականներին Գինևետում էլեկտրաէներգիայի գումարը աճեռն էին հանձնում։ Մարդը ոչ մի հատ թղթիվներ չի կարում այդ բանը ցույց տալ։ Ինձ ասում է, ախպեր, էսի ավելի լավա մուծես, գլխացավանք չլի։ Ախպեր, էլի մուծ է, մնաց չի, որ խոսքի ասեմ 4000 չկա, բայց խի մուծ է։ Գինևետցիները պնդում են, բացառվում է տասնամյակից ավելի պարտք ունենային ու հոսանքը չանջատվեր։ Նույնիսկ մեկ օրվա ուշացման դեպքում են էլեկտրաէներգիայից զրկվում, իսկ նախկին գյուղապետը կառավարության որոշումն է հիշեցնում։ 2002 թվին հոկտեմբեր ամսին կառավարության որոշումով չայալ հայտարարվեց բոլոր պարտքերը։ 2 օր չմուծենք, 3-րդ օրը իմացի չկա այդ լույսը, վերջ, մենք մնում ենք մթության մեջ։ Ով կթողի քո հոսանքի 2-րդ-3-րդ ամիս պարտքի տակ ֆռա։ Պես բան չկա։ Գինևետի գյուղապետը խնդրի մասին պատրաստվում է մարզպետին հայտնել, որ նա էլ կառավարությանը տեղեկացնի, իսկ էլեկտրական ցանցերի ղեկավարության հետ արդեն խոսել է։ Էլեկտրոցանցի դիրեկտորին դիմել եմ, ասել եմ, պարքեր կան, թողան, էպիգրիզները հանենք, ցույց տանք, մեզանից էլ պահանջում են, մենք ուզեր փողերը պետք է հավաքենք։ Երբ որ հոսանքի փողերը չեն մուծել, անջատել են հոսանքը, բայց հիմա պարքա գալի, պետք է ճշտվել։ Հիմա էլ են անջատում։ Որտից է գալիս։ Գինևետի էլեկտրիկը գյուղացիներին նույնիսկ սպառնացել է, պարտքը մարելու համար ընդամենը 3 օր ժամանակ տվել։ Ժամանակ են դրել, որ 3 օրում, հա։ Այսօրվանից կանջատել են բոլորին։ Ով չմուծած անջատել է, չի գնա մուծի։ Ցուցակը տվել են էլեկտրիկի մոտ, էլեկտրիկը այսօր ինձ էլ է ասի, ասում է ախպեր, պարտք ունես 4000։ Ահա բեկում են, թե լույսը կանջատենք, մեկը հիվանդ ունի, մեկը երեխա ունի, մեկը չգիտես ինչ։ Եթե կառավարությունը հարցը չլուծի, գինևեցիները բողոքի ակցիան ոչ թե գյուղում կամ մարզկենտրոնում են անցկացնելու, այլ մոմերի երթով Երևան են շարժվելու։ Ի դեպ, մարզպետը խոստացել է խնդրին ծանոթանալուց հետո դիմել կառավարությանը, հարցը գյուղացիների օգտին լուծելու համար։ Ազնիվ Կարապետյան, Գագիկ Շամշյան, Կարեն Թադևոսյան, այսօր։